Երկու խնդիր է հիմա հիմնականում հուզում մեր համայնությանը, թե որտեղ ենք մենք սխալվել, ինչ սխալներ ենք կատարել, թեև հիմա պատերազմական իմաստով ամբողջովին գործողությունները ավարտված չեն, բայց կարծում եմ, որ արդեն իսկ ժամանակն է խոսենք մեր սխալների մասին և փուլ առ փուլ գնանք առաջ, որպեսզի մեր համայնությունը նույնպես տեղյակ լինի, օրինակ սկսած թե որտեղ ենք սխալվել հակաօդային պաշտպանության մեջ, սկսած վերջի 30 տարիներին, ինչպես ենք մենք պատրաստվել պաշտպանել մեր Հայաստանը և Լեռնային Ղարաբաղը, Արցախը, օդային հարձակումներից, որտեղ ենք թերացել մեր հետախուզության մեջ և որտեղ ենք թերացել մեր հակահետախուզության մեջ, որովհետև Հանրության շրջանում շատ է խոսվում, որ մեր հակահետախուզությունը լավ չի աշխատել, մենք ունեցել ենք բազմաթիվ դավաճաններ, ովքեր կոորդինատներ են վաճառել, ովքեր բազմաթիվ ինֆորմացիաներ են վաճառել, ինձ թվում է, որ այս բոլոր խնդիրների մասին պետք է սկսենք մենք խոսել ոչ թե մեղավորներ փնտրելու, նաև մեղավորներ փնտրելու, բայց առաջին հերթին նաև առաջիկա սպառնալիքները դրա միջոցով չեզոքացնելու ուղղությամբ, պարոն վարչապետ, եթե ժամանակը չէ, կխնդրեմ առաջին հնարավորության դեպքում նաև անդրադառնանք մեր բոլոր թերացումները, սկսած ամեն վարչություն պաշտպանության նախարարության, սկսած ամեն վարչություն կամ դեպարտամենտ ազգային անվտանգության ծառայության, ովքեր են թերացել և փորձենք միջոցներ քնտրել այդ խնդիրները շտկելու ուղղությամբ, և նաև անելիքների իմաստով բազմաթիվ քաղաքացիներ կան, ովքեր ցանկանում են օգնություն ցուցաբերել Արցախի ժողովրդին, նաև մեկնել Արցախ, բազմաթիվ երիտասարդներ կան, ովքեր այսօրերին մեկնում են Արցախ, իրենց հասարակական օգնությունն են ցանկանում ցուցաբերել, եթե հնարավոր է այս աշխատանքը նույնպես կոորդինացվի, որպեսզի ամեն քաղաքացի, որ ինչպես կամավորական մեկնում էին ճակատ, հիմա բազմաթիվները կան, որ ցանկանում են կամավորական սկզբունքով օգնել Արցախին, վերականգնել ենթակա առուցվածքները կամ մարդկանց սոցիալական խնդիրները լուծելու իմաստով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ այսօր առավոտյան էլ, ինչպես ամեն օր ես հեռու խոսազրույց եմ ունեցել Արցախի նախագահի հետ, և ուրախ եմ արձանագրել, որ բնակության վերադարձի բավականին լավ տեմպ է սկսում արձանագրվել, իհարկե այն նշաձողի սահմաններում, որ մենք ունենք, արդեն իսկ ամեն օր վերադարձողների թիվը վերջին մեկ շաբաթվա ընթացքում գերազանցել է 1000-ը, և տեմպը աճում է, և բնականաբար այն, ինչ որ դուք ասում եք, առաջիկա ամենակարևոր անելիքն է աջակցել, որպեսզի արցախցիները վերադառնան Արցախ, նրանք, ում տները վնասված են, վերականգնվեն տները, ենթակառուցվածքները վերականգնվեն, տնտեսությունը սկսի աշխատել, և դա ամենակարևոր անելիքն է, որի վրա Հայաստանի կառավարությունը և Արցախի կառավարությունը պետք է կենտրոնանան, և իհարկե կամավորների ներգրավվածություն այս գործընթացին նույնպես շատ կարևոր է։ Հիմա նաև սպասվում է, որ առաջիկա օրերին կբացվի, հենց այսօր թերևս կբացվի Լաչինի միջանցքով ճանապարհը դեպի Ստեփանակերտ, և այն կգործի անխափան, ինչը միանշանակ կնպաստի ձեր նշած գործընթացին, որպեսզի տեղի ունենա ազատ հաղորդակցություն։ Տեսեք, ձեր նշած մյուս հարցի հետ կապված ես չեմ կարծում, թե դա ճիշտ ռեժիմ է, որպեսզի մենք ասենք, որ բնակչությունը ունի տվյալներ, որ կոորդինատներ են վաճառել հակառակորդին։ Ես կարծում եմ, որ եթե նման կոնկրետ դեպքերով պետք է քրեական գործեր հարուցվեն, և դուք ձեր խոսքում նաև նշեցին, այո, մեղավորներ պետք է փնտրվել, եթե այդպիսի դեպքեր կան, բայց ուղղակի խոսել տեսականորեն տեսական դավաճանների մասին, ովքեր տեսական տվյալներ են հայտնել հակառակորդին, դա չեմ կարծում, թե ճիշտ ռեժիմ է, և այն քաղաքացիները, ովքեր տվյալներ ունեն, պետք է իհարկե անպայման այդ հարցով դիմեն իրավապահ մարմիններին։ Ինչ վերաբերվում է մեր սխալներին, ես կարող եմ ասել, վերջին 2.5 տարվա մեր սխալը, եթե փորձենք ձևակերպել, ես կարծում եմ հետևյալն է, որ պետք է արձանագրենք, որ մենք չենք կարողացել լրացնել
Այն ամեն ինչ, ինչ որ մենք մեզ անհրաժեշտ էր լրացնել, բայց օրինակ հակաօդային պաշտպանության համակարգում մենք հսկայական ձեռքբերումներ ենք ունեցել, ինչի մասին հրապարակային հայտարարվել է։ Մենք ձեռք ենք բերել տոր համակարգել, մենք ձեռք ենք բերել մոդեռնիզացված ասահակա համակարգեր եւ այլն, եւ այդպես շարունակ։ Այլ բան, որ իրադարձությունների զարգացումը ի վերջոյի ցույց է դրել, որ այդ բոլոր միջոցները բավարար չեն գտնվել արդի մարտահրավերները սպասարկելու համար, մի պարզ պատճառով, որ վերջին ամիսների ընթացքում ի հայտ են եկել նոր գործոններ, որոնք որոշակիորեն փոխել են ուժերի հարաբերակցությունը այդ ոլորտում։ Իսկ ընդհանուր առմամբ, եթե խոսենք Հայաստանի ռազմավարական սխալի մասին, ես կարող եմ ասել հետևյալը։ Մեր ամենամեծ սխալը ես նկատի չունեմ կոնկրետ որևէ կառավարության, այլ ընդհանրապես մեր ընդհանուր ընկալմամբ ամենամեծ սխալը եղել է այն, որ մենք կարողացել ենք, մենք մտածել ենք, որ երկու մոտեցումը կարող է մեկտեղվել։ Մոտեցումներից մեկը, որ պատերազմի բացառումը, եւ մոտեցումներից երկուսը, որ եթե շատ հայտնի ձևով ձևակերպենք, ոչ մի թիզ հող։ Ասենք մենք պետք է հասկանայինք, որ մենք պետք է ունենանք սցենար եւ պատրաստվենք այդ սցենարին։ Մեր ամենամեծ սխալը եղել է այն, որ մեզ թվացել է, թե մենք անվերջ կարող ենք ժամանակը ձգել։ Անվերջ կարող ենք ժամանակը ձգել։ Ի վերջո էլի ուզում եմ ասել, որ եկեք այդ փաստը շատ հստակ արձանագրենք։ 1998 թվականից ի վեր տեղի ունեցած բանակցային գործընթացում որոշակի շոշափելի եղել է միայն մեկ ձևակերպում եւ գործոն, որ բանակցային գործընթացի նպատակը 7 շրջանների վերադարձն է Ադրբեջանի։ Միակ կոնկրետությունը բանակցային գործընթացում եղել է սա։ Եվ մեր մեծագույն մոլորությունը թերևս եղել է այն, որ մենք եկեք նայենք վերջին 20-25 տարում ինչ հատ տեղի ունեցել միջազգային ատյաններում։ Տասնյակներով փաստաթղթեր, բանաձևեր, հայտարարություններ, որոնք այս իրողությունը արձանագրել են եւ ամրացրել են։ Եվ մեր մեծագույն ռազմավարական սխալը այն է եղել, որ մենք երկու սցենարներից ընտրություն չենք կատարել որևէ մեկի, նկատի ունեմ պատերազմի բացառում կամ ոչ մի թիզ հող։ Այս երկուս, մենք այդ երկուսը ուզեցել ենք համատեղենք։ Մենք պետք է ընտրենք, կամ են ենք ընտրում։ Մենք անկեղծ ասած փորձել ենք այդ ընտրությունը կատարել, եւ ճիշտն ասած կատարել ենք, այլ բան, որ մենք 2.5 տարվա ընթացքում այո չենք կարողացել անել այն եւ այնքան, որպեսզի այդ ընտրությունը երաշխավորվեր։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, մեկնաբանությունների համար։ Այս իմաստով, չնայած ազգային ժողովի իմ քայլը խմբակցությունում բազմաթիվ քննարկումներ են եղել եւ հիմնականում շեշտը դրվել է, որ թերացումները գալիս են գործադիրից, կառավարությունից, բայց ես կարծում եմ, որ մեծ պատասխանատվության բաժին ունի նաեւ ազգային ժողովը եւ այդ թվում նաև ընդդիմադիր խմբակցությունները, որ այս վերջին 2.5 տարվա ընթացքում պատշաճ վերլուծություն չեն կատարել։ Ես մի օրենքի նախագծի շուրջ եւ տարբեր վերլուծություններ էի անում, շատ ակնառու եւ շատ վախենալու թվերի հետ էի առնչվել, որոնք քննարկումների ընթացքում ներկայացրել եմ թե մեր խմբակցությանը, թե ընդդիմադիր խմբակցություններին, կապված ժամկետային զինծառայողների թվի կրճատման հետ։ Թվերը չի կարելի հրապարակել, բայց վերջին 10 տարում 2 անգամ կրճատվել են ժամկետային զինծառայողների թիվը, որի մասին ես նաև հայտարարել եմ, եւ նաև ազգային ժողովի 3 խմբակցությունները այս իմաստով պատշաճ վերաբերմունք չեն արժանացրել։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ նաև, գիտեք, ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել նաև հանրային դիսկուրսի վրա եւ այն դիսկուրսի վրա, որ տեղի է ունեցել քաղաքական դաշտում։ Տեսեք, մեզ երկու բանի մեջ էին մեղադրում, մեզ ասում էին, բանակցային գործընթացը ձախողում են, և երկրորդը մեզ մեղադրում էին հողեր հանձնելու մեջ։
Էլի մեզ մեղադրում էին նրանում, որ մենք պատերազմը չենք կանխարգելում եւ մեզ մեղադրում են նրան, որ մենք հողեր ենք հանձնում։ Ըտեղ էլ այդ քննադատության մեջ էլ ընդրություն չկա։ Չնայած ես բոլոր ժամանակին ես ամբյոնից անդրադարձել եմ, բայց ըտեղ էլ ընդրություն չկա։ Ի վերջո ի՞նչ էին ուզում։ Ուզում էին, որ պատերազմը կանխարգելվեր, թե ուզում էին, որ հողեր չհանձնվեր։ Իսկ հիմա մեզ ուրիշ բանի մասին են մեղադրում, մեզ ասում են, ինչի շուտ չհանձնեցիք հողեր, որ պատերազմը կանխարգելվի։ Ինչի շուտ չհանձնեցիք հողեր, որ պատերազմը ավելի շուտ կանգնի։ Պատերազմը ավելի շուտ չէր կարող կանգնել ուղակի, չէր կարող կանգնել։ Այսինքն պատերազմը ավելի շուտ կարող էր կանգնել այն նույն պայմաններով, ինչ որ կանգնել է։ Եվ պաշտպանության բանակը մենք որոշել ենք, որ պայքարենք այնքան ժամանակ, մինչև պայքարը իմաստ ունի։ Մենք մեր ընտրությունը կատարել ենք։ Ես չեմ համարում, որ մենք սխալ ընտրություն ենք կատարած եղել, բայց այո, մենք մեր կառավարության շրջանում չենք հասցրել, չենք կարողացել անել այն, որ այդ ընտրությունը երաշխավորվեր։ Ինչքան էլ մենք հասկանում ենք, որ 2.5 տարվա ընթացքում ես չեմ ասի, որ արվել է այն ամեն ինչ, ինչ որ հնարավոր է, բայց արվել է շատ բան։ Ինչի մասին դուք գիտեք, մասնավորապես զինված ուժերում բարեփոխումների մասով։